Հայաստանի անկախության պատմության մեջ առաջին անգամ 2018 թվականի մայիսի 11-ին լրագրողները հնարավորություն ստացան մուտք գործել կառավարության նիստերի դահլիճ։ Մինչ այդ նիստերին ներկա կարող էին լինել միայն օպերատորներն ու լուսանկարիչները։ Հեղափոխությամբ իշխանության եկած Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարության առաջին նիստի մեկնարկին լրագրողներն անգամ հնարավորություն ունեցան հարցեր ուղղել կառավարության անդամներին։ Երկու ամիս անց 2018 թվականի հուլիսի 20-ին Նիկոլ Փաշինյանը մամուլի ասուլից հրավիրեց հենց կառավարության նիստերի դահլիճում։ Դրան ներկա էին բազմաթիվ լրագրողներ և վարչապետը հանգամանորեն պատասխանեց նրանց հարցերին, բայց այս ամենը երկար չտևեց։ Արդեն օգոստոսի 9-ին հերթական նիստից առաջ լրագրողները տեղեկացան, որ իրենց այլևս թույլ չի տրվի բարձրանալ նիստերի դահլիճ։ Այդ ժամանակ վարչապետի մամուլի խոսնակի պաշտոնը զբաղեցնող Արման Եղոյանը դա հիմնավորում էր նրանով, որ վերադարձ է կատարվում անվտանգության նախկին ռեժիմին։ Իսկ մինչ այդ էլ լրագրողները դահլիճ են բարձրացել շենքի անվտանգության ռեժիմի խախտմամբ։ Եթե ձեզ պետք է հարցազրույց գերատեսչության ղեկավարների, նախարարների, առանձնացված ստորաբաժանների ղեկավարների հետ, այդ հարցազրույցները պիտի տեղի ունենան։ Պիտի տեղի ունենան։ Ստեղ կլինի, թե ուրիշ տեղ, նրանք պիտի տեղ ունենան, նրա համար հատուկ։ Կարճ ժամանակ անց, սակայն, կառավարության անդամներից շատերն սկսեցին ճեպազրույցներ չտալ, իսկ լրագրողների առջև դրված արգելքներն ավելի ընդլայնվեցին։ Հինգերորդ հարկից առաջին հարկ, աստիճաններից ետնամուտք, ահա թե հեղափոխությունից մինչև օրս ինչպես է փոխվել լրագրողների և գործադիրի անդամների շփումը կառավարության շենքում։ Պարոն Ուլիխանյան, դուք իմ քայլը թիմի անդամ եք եւ ձեր հրաժարականը պահանջում։ Խնդրում եմ հետևից մի եկեք, էլի ես հիմա վարչական պաշտոնի եմ եւ ես ձեզ ասելի չեմ։ Նաեւ քաղաքական ուժի ներկայացուցիչ եմ։ Հասկանալի է, այդ թեմայով հենց հիմա հարմար չի, եթե ինչ-որ հարցեր ունեք, խնդրում եմ կապվեք, ես ձեզ կհրավիրեմ հարցազրույց։ Պարոն Թևոնյան, Կոկորդի լոսա բուծարանի ծրագիրը շարունակվելու է Արատի մարզում։ Գարիկ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանն ասում էր բաժանաղապետություն չի լինելու, ձեր տղան պատգամավոր դուք մարզպետ, սա բաժանաղապետություն է թե չէ։ Շփում դրագրողներ բացնենք, ո՞նց կլինի։ Թեպետ կառավարության առաջին նիստերն աչքի էին ընկնում թափանցիկությամբ, կարճ ժամանակում կառավարությունը կորցրեց այդ թափանցիկությունը։ Կարծում է իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոնիսյանը։ 21 թվականին մենք նույնիսկ տեսանք, թե ինչպես էին լրագրողների նկատմամբ իշխանության ներկայացուցիչները բռնություն գործադրում եւ մնում անպատիժ, եւ մեծ հաշվով շատ ուժեղ փակվեց կառավարությունը։ Նաեւ մենք հստակ տեսնում ենք, որ տեղեկատվության ազատության օրենքը գործադիր իշխանության կողմից այդքան էլ հարգված չէ։ Հա, մի շարք դեպքեր կան, երբ լրատվամիջոցներին, քաղաքասարակության ներկայացուցիչներին տեղեկատվությունը օրենքով սահմանված կարգով չի տրամադրվել։ Լրագրողների եւ պաշտոնյաների շփումների սահմանափակմանը զուգահեռ նեղացվեց նաեւ կառավարության նիստերում զեկուցվող հարցերի շրջանակը։ Չնայած 2018 թվականի նոյեմբերի 15-ին գործադիրն ընդունեց կառավարության նիստերը դրմբաց անցկացնելու որոշում, սակայն դրան հաջորդեց օրակարգում չզեկուցվող հարցերի քանակի աճը։ Մենք լուծում ենք նաեւ եւս մեկ ժամանակին աղմուկ հարուցած հարց։ Հիշում եք, որ օրենքով հիմա նախատեսված է, որ սովորաբար կառավարության նիստերը լինում են դռնփակ, և դռնբաց նիստերը հատուկ որոշում են պահանջում։ Հիմա մենք հակառակն ենք անում, մենք նիստերը անում ենք դռնբաց, և բնականաբար կլինեն նաև դռնփակ նիստերի առաջեշտություն, և այդ պարագայում կկայացնենք որոշում դռնփակ անցկացնելու վերաբերյալ։ Factor TV-ն ուսումնասիրել է 2019-2022 թվականների ընթացքում կառավարության նիստերի օրակարգում ընդգրկված հարցերի քանակը։ Ահա այս գրաֆիկում արտացոլված է 4 տարիների պատկերը։ 2019 թվականին կառավարության նիստերի օրակարգում ընդգրկվել է 2102 հարց, որից զեկուցվող է եղել 495-ը։ 1557 հարց եղել է չզեկուցվող, իսկ 50 հարց հնարկվել է գաղտնի։ 2020 թվականին նիստերի օրակարգում ընդգրկվել է 1733 հարց, որից զեկուցվող է եղել 189-ը։ 1494 հարց եղել է չզեկուցվող, եւս 50 հարց քննարկվել է գաղտնի։ 2021 թվականում կառավարության նիստերի օրակարգում ընդգրկված հարցերի թիվը կազմել է 2105, որից զեկուցվել է 162-ը։ 1880 հարց եղել է չզեկուցվող, իսկ 63 հարց քննարկվել է գաղտնի։
2022 թվականին կառավարության նիստերի օրակարգում ընդգրկվել է 2068 հարց, որից զեկուցվել է 157-ը. 1856 հարց եղել է չզեկուցվող, իսկ 55 հարց գաղտնի։ Այսպիսով, վերջին 3 տարիների ընթացքում կառավարությունում չզեկուցվող և գաղտնի հարցերը օրակարգում ընդգրկված հարցերի մոտ 80%-ն են կազմել։ 2021-ի դեկտեմբերին վարչապետ Փաշինյանի առցանց ասուլիսին Ֆակտոր AM-ը հարց էր հղել, թե ինչու է իրեն բաց և թափանցիկ հրճակած կառավարության նիստերում գերակշռում չզեկուցվող հարցերի թիվը։ Այդ չզեկուցվող հարցերը, դրանք բոլորը կայքում դրած են։ Ասենք օրակարգում կառավարության նիստի լինում է 50, 60, 70, 80 հարց։ Չզեկուցվող հարցերը բոլորը թափանցիկ դրած են կայքում։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարող է մտնել gov.am, e-gov պատուհանով մտնել, ամբողջ կառավարության նիստի նախագծերը բոլորը դրած են, ինչ որ նախարարների սեղանին է դրած, նույնն է հանրության առաջա դրած։ Պետական ֆինանսական կառավարման փորձագետ Արտակ Քյուրումյանի խոսքով կառավարության գործունեության նկատմամբ վերահսկողություն իրականում գոյություն չունի։ Սահմանադրության համաձայն այդ գործառույթը ազգային ժողովի տիրույթում է։ Կառավարությունը անում է այն, ինչ ուզում է, որևէ վերահսկողության գործունեությունը չի ենթարկվում։ Ընդունում են որոշումներ, որոնց վրա հազարավոր մարդ ժամեր են ծախսում, տարբեր նախարարություններ և գերատեսչություններ, հետո այդ որոշումներում կատարում են փոփոխություններ, ասում են լավ, ոչինչ չաշխատի, կփոխենք։ Այդ ամբողջը կատարվում է հարկատուների հաշվին, դա անուրցունավետ գործունեության վկայություն է և այդ պրակտիկան ձևավորվել է միայն և միայն այն պատճառով, քանի որ գոյություն չունի վերահսկողություն կառավարության գործունեության նկատմամբ։ Փորձագետի խոսքով յուրաքանչյուր տարի կառավարությունն ընդունում է մոտավորապես 2000 որոշում, և դրանց 20-25%-ը վերաբերում են բյուջեյում փոփոխությունների կատարմանը։ Կառավարությունը մշակում է բյուջեի նախագիծը, ձևական քննարկումներ ունենում քաղաքասարակության և հանրության հետ, այդ նախագիծը ներկայացնում է ազգային ժողով, այնտեղ էլի տասնյակ ժամերով մարդիկ քննարկում են ֆինանսական ցուցանիշները, ոչ ֆինանսական ցուցանիշները, ուղղակի արդյունքի ցուցանիշները, վերջնական արդյունքի ցուցանիշները եւ այլն, եւ վերջում, երբ բյուջեն օրենքի տեսք է ստանում, հաստատվում է ազգային ժողովի կողմից, վերադառնում է կառավարման ընթացքում կառավարությունը յուրաքանչյուր տարի 500-ից ավել որոշումներ է ընդունում, որոնցով փոփոխություններ է կատարում բյուջեում։ Դանիել Յոնիսյանն էլ գտնում է, որ կառավարության նկատմամբ պատշաճ վերահսկողություն իրականացնելու պատճառները մի քանիսն են։ Պատճառ 1 դա շատ պատգամավորների կարողությունների սակավությունն է։ Պատճառ 2 դա այն է, որ իշխանական խմբակցությունը օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով չի ուզում շատ վերահսկի իր գործընկեր կառավարությանը, եւ պատճառ 3 ընդդիմադիր խմբակցությունները առանձնապես չեն մտնում այդ դաշտ, հայտարարել են, որ կառավարությունում դավաճաններ են և առանձնապես վերահսկողության դաշտ պատշաճ չեն մտնում։ Քյուրումյանի խոսքով բյուջեի կատարողականի հաշվետվությունները, որ կառավարությունը ներկայացնում է ազգային ժողով, հաճախ կապ չեն ունենում ազգային ժողովի հաստատած բյուջեի հետ։ 21 թվականին ազգային ժողովը բյուջեն հաստատել է 174 ծրագրերով, հաշվետվությունում եղել է արդեն 180 ծրագիր, իսկ այդ հաստատված 174 ծրագրերից 72-ում կառավարությունը կատարել է ավելացումներ, ընդհանուր ծավալով 263 միլիարդ դրամի հասնող ավելացումներ, որոնք կազմում են բյուջեի հաստատված բյուջեի 14%-ը։ Հիմա որևէ մեկը հարցրել է, ինչի է կես փոփոխություններ կա, եւ հետաքրքիր եւ կարեւոր մի փաստ, այդ բոլոր որոշումները չեն անցնում հանրային քննարկում, իդրաֆտում չեն քննարկում, եւ դրանց բացարձակ մեծամասնությունը կառավարության նիստերի ժամանակ անցնում է որպես չզեկուցվող հարց։ Եղել են դեպքեր, երբ մամուլի հրապարակումների արդյունքում կառավարությունը փոխել է իր մոտեցումը եւ չզեկուցվող հարցը քննարկել է զեկուցվող ընթացակարգով։ Այդպիսի մի դեպք եղավ 2019 թվականի հուլիսի 11-ի նիստում, երբ Ֆակտոր AM-ի նախորդային արված հրապարակումից հետո այդ ժամանակ առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնող Արսեն Թորոսյանն առաջարկեց օրակարգում ընդգրկված երկու չզեկուցվող հարց անցկացնել քննարկման ընթացակարգով։ Դրանք վերաբերում էին առողջապահական տեսական մարմիններին ծառայողական մեքենաներ ամրակցելու մասին որոշման նախագծին, որի վերաբերյալ նախարարությունը կարծիք չէր տվել։ Նախագծում նշվում էր, որ մեքենաները կցվելու են վարչության պետերին, այնինչ պետք է կցվեին տեսչությանը։
Առնվազն տեսչական մեր մարմնը 7 մեքենա, ինչպես պարոն Աղաջանյան նշեց, ստանալու է, ես չեմ ասում դա շատ կամ քիչ, բայց առնվազն այն տրամաբանությունը, որ մենք ի սկզբանե դրել ենք, ձեր հանձնարարությամբ կարծում եմ ստեղ խախտված է։ Պարոն Աղաջանյան։ Ոչ, պարոն Թորոսյան, սխալվում եք, այդ 7 ավտոմեքենաները չի ավելանալու, եւս 7 ավտոմեքենա դուրս է գրվել փաստացի իրենց հաշվեկշրից, հաշվի առնելու, որ դրանք օգտագործման ենթակա ուղղակի պիտանի չեն եղել եւ ստայդում չի ավելացում տեղի չի ունենում։ Բայց կարար կրճատում։ Չէ, բայց մի ռոպե, այնտեղ ուրիշ հարց կա։ Եկեք ես հարցը մի հատ ավելի տեխնիկական որոշում։ Չէ, բայց տեխնիկական որոշումը, բայց ինքը կարևոր քաղաքական նյուանսներ ունի, եկեք դա մանրամասն քննարկենք, որ անենք։ Որպեսզի մենք մեր առած հայտարարությունների հետ ունենանք 100%-անոց համապատասխանություն։ Պետական ֆինանսական կառավարման փորձագետ Արտակ Քյուրումյանն արձանագրում է. միջազգային բաց բյուջեի հետազոտության սանդղակում Հայաստանը շատ ցածր գնահատական ունի։ Open budget survey-ը կա, բաց բյուջեի հետազոտությունը, որի շրջանակներում միջազգային կազմակերպություններից մեկը հետազոտություն է կատարում աշխարհի տարբեր երկրներում եւ համեմատում է բյուջետային գործընթացը եւ հանրային մասնակցության առումով, օրինակ Հայաստանի գնահատականը շատ ցածր է, 7-ից 100 միավորից։ Այն դեպքում օրինակ երբ Վրաստանը ունի 44 միավոր, Մոլդովան էլ է ցածր 11, բայց Հայաստանը 7 միավոր, այսինքն ընտրություններից հետո ըստեյության կառավարությունը չի հարցնում հանրության կարծիքը եւ ինքնուրույն առանց խորհրդակցելու եւ ամենակարևորը առանց որևէ վերահսկողության ազգային ժողովի կողմից ընդունում է մեծ թվով որոշումներ եւ դրանց գալի մասը առանց զեկուցելու, այսինքն նրանք չեն զեկուցվում, չեն քննարկվում կառավարության նիստերի ընթացքում։ 2021 թվականի նոյեմբերի 25-ի կառավարության նիստի չզեկուցվող հարցերից էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի համար 90 միլիոն դրամ արժողությամբ ծառայողական մեքենայի ձեռքբերումը։ Նախագծի հիմնավորմամբ նախկին մեքենայի ընթացիկ տեխնիկական սպասարկումը դարձել էր ծախսատար, եւ դրա շահագործման եւ պահպանման համար տրամադրվող ֆինանսական միջոցներն այլևս արդյունավետ ու նպատակահարմար չէին։ Գնումը իրականացվել էր ազգային ժողովի 2021 թվականի պետական բյուջեով նախատեսված ծախսերի տնտեսված ֆինանսական միջոցների հաշվին։